հայրացի արտակում ունիքյան։ Մինչ իմ պատմությունը սկսել է, ես ուզում եմ նախորոք հայտարարություն անել, որ ես Հայաստանի Հանրապետության իշխանությունը ճանաչում եմ որպես հանցագործ իշխանություն։ Ինչն է պատճառը, բացատրեմ։ Ինչ եմ ճանաչում իրենց հանցագործ իշխանություն, քանի որ ես դիմում եմ ոստիկանություն, քննիչներին, գլխավոր դատախազություն, ցույց տալով փաստաթղթեր, իմ ձեռը կան փաստաթղթեր, որ իմ դեմ կատարվել է հանցագործություն, իմ մարդու իրավունքները խախտվել է քննիչի կողմից, հանցագործություն են գործել, սննդամթերքի անվտանգությունը, Հայաստանի գլխավոր բուսասանիտարական լաբորատորիան, քննիչները, Տավուշի մարզի, դատախազությունը, գլխավոր դատախազությունը, մի խոսքով սաղպել, եւ այդ ամեն ինչը ես ներկայացնում եմ կառավարությունը, ասում եմ, ես հասարակ մարդ եմ, իմ դեմ գործում են կոնկրետ SSS ծառայությունները, իշխանությունը ինձ պատասխանում, մենք լիազորված չենք, բավական լիազորված, բայց ես ում դինեմ, եթե իմ դեմ գործում է կոնկրետ գլխավոր դատախազությունը, լկտիորեն, ու դուք էլ ինձ պատասխանեք, ու վերջ, հիմա պատմեմ իմ պատմությունը, ես կենդանիներ եմ պահել, ու երբ որ սկսեցի զբաղվել ինքնակնությունով ու տենալ ինչ ա կատարվել ինձ հետ, ես հասկացա մի բան, որ սա ոչ թե կատարվել ա միայն իմ դեմ, այլ ընդհանուր առմամբ ժողովրդի դեմ, ամեն տարի Տավուշի մարզը թույնում է Տավուշի մարզի խոզերին կերի միջոցով, ես ունեմ այդ ապացույցները, Հայաստանի գլխավոր բուսասանիտարական լաբորատորիան կեղծ եզրակացություն ա տվել, որի համար ես արդեն քանի անգամ դիմել եմ կառավարություն պարզաբանման, որ խնդրում եմ պարզաբանել, ինչ կապ ունի բուժ պրոֆիլակտիկ միջոցառումների իմ խոզերի անկման հետ, կառավարությունը չի կարողանում ինձ պատասխան տալ, սննդի անվտանգությունը թաքցրել է ինձանից եզրակացության արդյունքները, 27-21 հետազոտության արդյունքները, սննդամթերքի անվտանգությունը ինձանից թաքցրել է, քննիչը կեղծ բուսասանիտարական ակտով կարճել է քրեական գործը, ինչ իրավունքով ես կերը գնել եմ, ուշադիր լսեք, հուլիսի 15-ին, իսկ քննիչը բուսասանիտարական ինչ-որ ակտ ա գցել կարճման նյութերին, որ իմ գնաց կերը ներմուծվել է Հայաստան հուլիսի 31-ին, ինչ կապ ունի հուլիսի 31-ը իմ գնաց կերի հետ, դատարանները լկտիորեն, մինչև վճռաբեք դատարան, ես ձեզ ծախիտ հայտարարում եմ, որ դուք լկտիներ եք, դուք իրավունք չունեք դատավոր կոչվելու, քանի որ դուք լկտիորեն որոշում եք կայացնում, որ արտակը կերը գնել է հուլիսի 15-ին, բայց հուլիսի 27-ի խմբականակից, դուք ընդհանրապես ամսաթվերը տարբերում եք, դուք տարբերում եք ամսաթվերը, ինչ կապում, ինչ հուլիսի 27-ը, ո՞ ինչ իրավունքով, դուք ո՞նց եք այդպես որոշում կայացնում, ու վճռաբեքն էլ հաստատում է վճռաբեք դատարանը լկտիորեն, ես դիմել եմ վճռաբեք դատարան, ասում ինձ ուղարկել է իրավճիրը, մերժել է, որ ես ոչ մի հանցագործություն չեմ տեսնում ոչ մեկի կողմից, իմ իրավունքները այս պետությունում խախտվում են։ Հիմա ո՞րն է ձեր պահանջը, հարգելի արտակ։ Իմ պահանջը, որ նորից վերանայվի ես գործը ու մեղավորները տան պատասխան, ձեր լկտի ստորագրություններով սկսված քննիչից միջև դատարան, ես կործրել եմ իմ ապրելամիջոցը, իմ ապրելակերպը, 360 աստիճանի տակ, ոչ թե 180-ի տակ, դուք իմ կյանքը փոխել եք, դուք զորով ինձ 17 թվականին հանշ շպրտեցիք Ռուսաստանի քուչեքը, որ ես գնամ ճարահայտված աշխատեմ միջոց հայտայտեմ, ինչ իրավունքով, ես ապրում եմ, իմ համար կենդանի է զարգացնում, երևանցի եմ ես, բայց գնացել եմ, սովորել եմ կթելնել, անասուն պահելնել, ամեն ինչը, սովորել եմ ու ապրում եմ գյուղ, պրոստը գյուղի գյուղացու կյանքով, ու ես տեսա շատ լավ, թե դուք տվայի, ոնց եք օգնում գյուղացուն, դուք հաճում եք ամեն օր ազգային ժողովում, թե օգնենք գյուղացուն, օգնենք անենք, դուք ոչ թե օգնում եք, այլ ինչ որ մի խումբ մարդկանց շահերը պաշտպանելու նպատակով, ոչնչացվում է գյուղացու չարչարանքը, կենդանին ոչնչացվում է, որ դուք մի խումբ շակալներով ձեր սառացրած մսերը Երևանում խանութում վաճառեք, դուք միշտ կարգավորում եք այդ
գինա, մինա, սաղ կարող անում եք, ու երբ պետք է ձեզ դուք ոչնչացնում եք, դա կատարվում ամեն տարի, ու իշխանություն է իմանալով նրա մասին, որ մարզերում, այն մարզում, որ կարող են զարգացնել խոզապուտությունը, ամեն տարի թույլնվում է խոզերը, ոչ իման չի անում. Ու ես պարզ ապացույցներ ունեմ Հայաստանի գլխավոր բուսասանիտարական լաբորատորիան, նորից եմ ասում, լեկտիորեն կեղծ եզրակացություն ատվել, որը որ ես կարողանում եմ ապացույցել, իսկ լեկտի դատարանները չեն լսում, պատմուշտը չերծի,